business suit, cowboy hats and bullhide boots just suit him fine. See that buckle shine. He wanted in a rodeo on a horse named Desperado, and he won the ride, but he broke his back. It's so hard he heard it crack. No more rodeo. But you can't keep a good man down. A line of western wear uptown heard of his fame, and they bought his name. Now he looks down from the suite at the silver limo parked down on the street. And he's not just a face in a martini crowd. He drinks long neck and button gets a little loud. Man's back on his feet. Pink inch love us there. Հանգստացար հիմա։ Հա, իրոք, ոնց որ իրականությունից կտրվես։ Այդ դմբո բաուր, ես քեզ ասում էինք, քեզ համար պրոբլեմներ է ստեղծում, չէ՞ իրավատում։ Տիգրան։ Մար, կյանքս հետ, իրոք այդպես ա դու, փորձի մի անգամ քեզ կողքից նայես ու դու ինքդ կհամոզվես դրանում։ Տիգրան, կողքից ամեն ինչ հեշտ ա թվում, այդ պետք ա ուղղակի կաշվիդ վրա զգաս, որ նոր հասկանաս։ Մար, ես քեզ հասկանում եմ, բայց պետք ա փորձել, որ համոզվես։ Տիգրան, ախր ինչը փորձեմ, երբ որ մի մարդ անընդհատ քեզ հետևում ա, գալիս ա մտնում ա քո կյանք ու քո համար լիքը պրոբլեմներ ա ստեղծում։ Չէ, Մար, դու նորից սխալվում ես։ Ես սխալ չեմ, Տիգրան, որ մտածես կհասկանաս։ Մար, ախր դու հիմա առանց մտածելու ես խոսում, հասկանում ես, որ առաջինը դու ես գալիս սանի խնդրել, որ քեզ օգնի։ Հա, որովհետև այն ժամանակ իրան լավ չէի ճանաչում։ Հարցը ճանաչելու կամ չճանաչելու մեջ չի, Մար։ Ուղղակի ես չեմ հասկանում, թե դու խիմի անգամից փոխվեցիր ու առանց բացատրությունների։ Որովհետև արդեն իրան ճանաչում եմ, Տիգրան, ախր որ մտածես կհասկանաս ինքդ էլ, բայց ոչ դու, ոչ էլ պապան չեք ուզում դա ընդունել։ Մար ջան, կյանքս, ես պատրաստ եմ քեզ ամեն հարցով հասկանալ ու ընդունել, մենակ թե համաձայնվի, որ ես հարցում դու միանշանակ սխալ ես։ Չէ, Տիգրան, ես ճիշտ եմ։ Լավ, արի հիմա չվիճենք, հա։ Հա, ես էլ չեմ ուզում, որ իրա պատճառով նորից կրվենք։ Սոված ես, հա։ Ինչ կարելի ա ուտել։ Չգիտեմ, բայց սոված եմ։ Down home, good old boy, in a business world so fast, when it's a different saddle than he once rode in the past. Would he still the local hero? He's a hometown pride and joy. Դու տեսար։ Մար։ Տիգրան, խնդրում եմ, ինձ տարձեր տուն, հա։ Մարինե։ Մար, ախր պատկերացնում ես, եթե ես քեզ մեր տուն տանամ, մարդիկ ինչ կխոսան դրա մասին։ Տիգրան, ես թքած ունեմ մարդկանց վրա։ Մար, դու հիմա նրվենացած ես ու ուղղակի չես գիտակցում ինչ ես խոսում։ Ես հիմա ուղղակի ուզում եմ, որ պապան փնտրի ինձ ու չգտնի, թող տարապի, թող մտածի, որ էլ չկամ ու հասկանա, որ կորցրել ա ինձ։ Մար, ես քեզ չեմ հասկանում։ Տիգրան, ախր դու քո աչքերով տեսար, որ մոտոյով եկել էր Գալստյանի հետևից, էլ ինչ էր պետք ես։ Մար, դու հիմա հիմարություն ես խոսում, հասկանում ես։ Ես ճիշտն եմ խոսում, ինքը իրավունք չուներ տենց վարվելու իմ հետ։ Ինքը մոռացել է երևի, որ ես այդ դպրոցում եմ սովորում ու եկել այնց խայտառակի։ Մար, կարաս լսես ինձ, քեզ ուղղակի հանգստանալ ա պետք։ Ինքը ամուսնացած մարդ ա ու իրավունք չունի տենց վարվելու, ինքը իրավունք չունի մորս դավաճանելու։ Չի դավաճանում։ Մար, ախ ինքը հասուն մարդ ա ու իրոք կնոջ կարիք ունի, պետք չի իրան մեղադրել։ Ես դա երբեք չեմ կարող հասկանալ, իմացար, ես երբեք դա չեմ ունթունի, Տիգրան։ Մար ջան, լսի ինձ, Մար, սպասի, ուր ես գնում։
Քո համար մեկ չի, մեկա դու չես ուզում, որ ես ձեր տուն գամ։ Մար լսի ինձ։ Տիգրան, ես էլ ոչինչ չեմ ուզում լսել, մեկա ես տնից գնալու եմ ու ես չեմ ապրելու ենտեղ։ Մար, ինչ ես խոսում։ Ճիշտն եմ խոսում, Տիգրան, ինքը իրավունք չուներ, իսկ դու իրան պաշտպանում ես, որ ես տնից չգնամ, չէ՞։ Բայց ես միևնույն է, տնից գնալու եմ։ Մար, սպասի, մար։ Մարինե, հանգստացի մի հատ։ Սուս մնա, Տիգրան, մի խոսա։ Մարինե, ասում եմ հանգստացի, չես հասկանում, որ սխալ բան ես անում։ Չէ, Տիգրան, մի անհանգստացի, ես ձեր տուն չեմ գա։ Ես արդեն 3 անգամ նույն բանը քեզ այսօր ասել եմ ու դու ինձ նույն ձևով ես պատասխանել։ Մարինե, ինչ ես խոսում։ Ենեմ խոսում, ես արդեն հասկացա, թե դու ինձ ոնց ես սիրում։ Ա, սիրում եմ ու դրա համար չեմ թողի, որ սխալ բաներ անես։ Սխալ բան։ Դրա սխալը ո՞րն է, չես տեսնում, որ հայրս նենց հափոխվել, որ իան 10 տարեկանի նմանապահում ու դեռ չի էլ ամաչում։ Հա, բայց ինչ անում։ Ոնց դրանից ավել ինչ որ բան պիտի աներ։ Չնայած քեզի չեմ ասում, դու Գալստյանի պաշտպանն ես, երևի վատ ես գում, որ իրան վատ բաներ եմ ասում։ Մարինե, վերջ դու, հերիքա։ Մար, սպասի, ուր ես գնում, սպասի։ Տիգրան, ինձ հանգիստ թող, ես ուզում եմ մենակ մնալ։ Դու մենակ չես մնալու, այս վիճակում դու ոչ մի տեղ չես գնալու։ Մար, դու մոռանում ես, որ սխալը դու ես արել, հասկացի, սխալը տնտունի։ Դեռ ես եմ սխալ, Տիգրան, պապաս մամայից հիշատակը չի հարգում, հասկանում ես դու։ Մար, պապատ երիտասարդ մարդ է, հիշատակով չեն ապրում, հիշատակը հարգում են, հասկացի։ Չէ, Տիգրան, մինչև Գալստյանի հայտնվելը պապան միշտ ասում էր, որ իմ համար է ապրում, ու հենց այդպիսի խոսքեր բացվում, ասում էր, որ ես միայն Մարինեի համար եմ ապրում, ու հիմա Գալստյանի հայտնվելուց հետո ինչ որ բան է փոխվել։ Ինչ ուզում են թողան են, թող վայելեն իրենց կյանքը, ես իրենց չեմ խանգարի։ Ուր պիտի գնաս։ Մի անհանգստացի, ես գնալու տեղ կգտնեմ։ Դու ոչ մի տեղ չես գնա, ես քեզ ոչ մի տեղ չեմ թողի, որ գնաս դու։ Բայց քեզնից ոչ մեկ չի էլ հարցնում։ Ինչ։ Տիգրան, անհետացի կյանքիցս, ինձ հանգիստ թող, դու էլ, պապան էլ, բոլորն էլ, զտվում են բոլորիցդ։ Սպասի, մար, տուն գնա։ Տիգրան, թող, հայ, ես տուն էլ չեմ գնալու, դու չես հասկանում։ Մար, դու սխալ ես, քեզ ասում եմ տուն գնա։ Տիգրան, վերջ տուր, հա, դու չպիտի որոշես, ես սխալ եմ թե ճիշտ, ու ընդհանրապես կարաս գնաս քո Գալստյանի մոտ։ Մար, վերջ, հանգստացի։ Քեզ ասում եմ, դու սխալ ես անում, ու պետք չի անընդհատ քոնը առաջտանես ու պնդես, սխալ ես անում, հասկացի։ Իսկ ես չեմ ուզում քեզ ընդհանրապես լսեմ, չես հասկանում։ Հա, չես ուզում լսես, որովհետև ճիշտ եմ ասում, չէ՞։ Մար, ընդունի, որ դու միշտ չես կարա ճիշտ լինես, հասկանում ես։ Եթե վեճի առիթ չի լինում, դու անպայման ինչ-որ առիթ ստեղծում ես, սխալ ա տենց։ Տիգրանից խրատներ մի տուր, հա։ Մարինե, սպասի, սպասի, Մարինե։ Every time I think I'm closer to the heart, what it means to me. Ինչ որ ոնց ես ասում։ Ինչ ես ասել, Տիգրան։ Գնա, ես չեմ ուզում քեզ տեսնել։ Մար ջան, ախր։ Տիգրան, դու հա դես հասկանում, ես ասում եմ գնա, ինձ հանգիստ թող, դու էլ մյուսներն էլ ինձ հանգիստ թողեք։ Մար ջան, բայց ես ինչ եմ արել, կասես։ Տիգրան, վերջ դուր։ Գնա, չեմ ուզում քեզ տեսնել, չես հասկանում։ Արագացրու, դուրս արի։ Սպերացրու, դեմ տար հետդ։ Դուրս արի, Տիգրան։ Դեմ տար, դուրս արի, տար։ Գալստյան։ Ալի, Տիգրան։
զբաղվացեիք, խանգարացի։ Չէ, եթե խանգարեիր, կասեի, որ զբաղված եմ։ Մստիր։ Ինչ կա Մարնեից։ Մարնեից։ Մհմ։ Ոչ մի բան։ Մարնեն չի թողում մոտիկանամ իրան։ Չեմ հասցնում բերանս բացել ինչ որ բան ասել, միանգամից դուրս է հրավիրում։ Չեմ հասկանում, ինչ է կատարվում այդ աղջկա հետ։ Մարինեն վիրավորված է ինձանից ինձ գալիս։ Տանը վիճել է հորը, դու որոշել է, որ լքի տունը։ Ինձ էլ առաջարկում էր, որ մեր տուն գար, մերժեց է իրեն։ Հետո, այսինքն Մարինեն գար ձեր տանն ապրեր։ Հա, ինձ գալիս։ Հիմա ինքը շատ վատ հոգեվիճակում է ու չի հասկանում, չի գիտակցում ինչ քայլ է ուզում անի։ Իսկ ես չեմ կարող ընդունել իր առաջարկը։ Ու ինչպես միշտ լավ արարքը ջուրն է ընկնում, չէ՞։ Հասկանում եք, ինձ ես կարող եմ ընդունել իր առաջարկը, Ընկեր Գալստյան։ Ուղղակի պատկերացնում եք կողքից ինչ տպավորություններ կլինեն։ Ինչ կարծիքներ կստեղծվեն մարդկանց մոտ։ Ես չեմ կարող բոլորին բացատրել, որ ես ուղղակի Մարինեին քննելու տեղ եմ տալիս, որ մեր մեջ ուրիշ ոչինչ չկա։ Ճիշտ ես։ Հասկանում եք, ես սիրում եմ իրան, Ընկեր Գալստյան։ Բայց ես հիմա պատրաստ չեմ ամուսնանալ իր հետ։ Ինքը տանը վիճել է հորը ու հեռացել է տնից, իսկ ես չեմ ուզում, որ բոլորի մոտ կարծիք ստեղծվի, որ ես անտեսում եմ իր հորն ու առիթից օգտվում եմ։ Իրոք ճիշտ ես։ Իսկ Մարինեն։ Մարինեն հիմա իր գլխում մտցրել է, որ ես իրան ամենածանր ու ամենադժվարին պահին լքում եմ։ Բայց հավատացեք, որ այդպես չի, ես ուղղակի իր մասին եմ մտածում։ Տիգրան, ես հասկանում եմ, որ դու նեղված ես ու գուցե իմ խորհրդի կամ միջամտության կարիքն ունես։ Բայց ասեմ, որ ես չեմ պատրաստվում խառնվել ձեր հարաբերություններին, որովհետև միշտ մեղավորը ես եմ դուրս գալիս։ Ընկեր Գալստյան, ես հիմա իսկապես չգիտեմ ինչ անեմ։ Ես էլ։ Չնայած, որ չեմ պատրաստվում քայլեր ձեռնարկել։ Թող ամեն ինչ ստացվի այնպես, ինչպես կստացվի։ Ես չեմ պատրաստվում խառնվել ոչ ձեր անձնական, ոչ էլ այլ հարաբերություններին։ Իսկ հիմա խնդրում թողես ինձ աշխատեմ։ Ընկեր Գալստյան, ես հիմա եկել եմ ձեր մոտ, ու ձեր խորհրդի կարիք ունեմ։ Հիմա ամենից շատ ես ունեմ խորհրդի կարիք։ Դուք։ Դուք շատ խելացի ու հավասարակշռված մարդ եք, Ընկեր Գալստյան։ Գիտեք, մեկ-մեկ ես փորձում եմ ձեզ համատել Մարինեի հետ ու իրոք նախանձում եմ այն մարդուն, ով հիմա ձեր կողքին է։ Տիգրան։ Ընկեր Գալստյան, ես ձեր աշակերտն եմ, բայց ես շատ բան եմ հասկանում։ Նաև հասկանում եմ, որ ինչքան էլ կողքիդ կնոջը սիրես, իրոք եթե իր կողքին դու քեզ հավասարակշռված ու հոգեպես հանգիստ չզգացիր, ուրեմն անիմաստ այդ հարաբերությունները շարունակելը։ Տիգրան, գնա։ Ընկեր Գալստյան։ Տիգրան, գնա։